2020 թվականի արտադրության Genesis GV80։ Նշեմ, որ Genesis-ը հանդիսանում է Hyundai Motor Group-ի պրեմիում բրենդը։ 2.5 լիտրանոց տուրբո շարժիչ 304 ձիաուժ հզորությամբ։ Քարշակը լիաքարշ։ Այստեղ ունենք Distronic համակարգ, դիմացի եւ հետեւի Parktronic համակարգ, R19 անվահեծեր, 360 աստիճան տեսախցիկ, ստատիկ ոտնակ եւ անհպում մուտք։ Հիմա անցնենք սրահին։ Բարձրակարգ նապակաշվե սրահ։ Դիմացի նստատեղերը տաքացվող, հովացվող եւ մերսման հնարավորություններով։ Հետևի նստատեղերը միայն տաքացվող։ Աուդիոհամակարգը Lexicon 21 բարձրախոսներով եւ 1 սաբվուֆերով։ Նստատեղերի հիշողության երկու ռեժիմ, ղեկի էլեկտրական կառավարում, ինչպես նաև ղեկը տաքացվող է։ Ամբողջությամբ բնական փայտից դետալներ, 14.5 դյույմ մեծ էկրան, ալկանտարա տանիք, բացվող պանորամայով։ Մեքենան ունի կույր գոտու վերահսկման համակարգ, ինչպես նաև գծերի ճանաչում։ Նշեմ նաև, որ մեքենայի բոլոր ապակիները երկշերտ են եւ ետևում ունենք վարագույրներ։ Մեքենան ունի 3 շարք նստատեղեր։ Երրորդ շարքի նստատեղերը ունեն էլեկտրական կառավարում ինչպես կենտրոնական մենյուից, այնպես էլ բեռնախցիկից։ Բեռնախցիկը նույնպես էլեկտրական է։ Նշեմ նաև, որ մեքենան կարող եք կառավարել հեռահար բանալիի օգնությամբ։ Մեքենայի արժեքը 17 միլիոն դրամ, գործում է նաև ապառիկ վաճառք։ Եթե հետաքրքրեց, այցելեք մեր ավտոսրահ կամ զանգահարեք։